ՔՊԱ-ականները խուճապի մեջ են։ Հիմա ասեմ պատճառը որն է։ Երկու շաբաթ առաջ ներկայացվեց Սամվել Կարապետյանի տնտեսական 5 քայլերը դեպի ուժեղ Հայաստան, որը երաշխավորված է հենց Սամվել Կարապետյանի կողմից։ Ինչ է դա իրենից ենթադրում։ Առաջինը՝ 300 հազար նոր աշխատատեղեր, հատկապես մարզերում։ Կառուցելով գործարաններ, ստեղծելով նոր աշխատատեղեր, մենք պետք է իջեցնենք գործազրկության մակարդակը, կանխենք արտագաղթը։ Համայնքներին, հատկապես մարզերում, պետք է համաչափ զարգացում։ Իսկ դրան կարող ենք հասնել նոր գործարանների կառուցմամբ, նոր աշխատատեղերի բացմամբ և մարդկանց կենսամակարդակը բարձրացման շնորհիվ։ Տարբեր շրջանակներ, իշխանականներից սկսած, շրջանառում են, որ թվերը, որոնք որ ներկայացվում են, այնքան էլ իրատեսական չեն։ Մեր բոլոր թվերը ճշտված են, հաշվարկված են, և հիշեք մի շատ կարևոր բան. Սամվել Կարապետյանը ինչ ասում, այն էլ անում է։